օծանելիք եմ ձեռք բերել անվեհեր, համարձակ, խիզախ կանանց համար, որը որ իսկապես ինձ շատ է դուր գալիս։ Ահա, նայեք, Վալկիրիան, որի մասին դեռ էլի վիդեոներ ունեմ իմ YouTube-յան ալիքում, քանի որ նախկինում այսպիսի փաթեթավորմամբ էր, իսկ հիմա հա, այսպիսի, ասեմ որ Faberlic ֆիրմայից եմ այն ձեռք բերել, հետաքրքիր այսպիսի տուփով, շատ մայժ երանգ եւ իմ սրտի երանգը։ Ահա, մի փոքր խոսեմ իր մասին։ Օծանելիք կանանց համար Վալկիրիան 37-55 արտիկուլով է։ Հիմա ինֆորմացիայով եմ ուզում ձեզ հետ կիսվել, որը որ ուղղակի հրաշալի է։ Հենց վիկինգ, իմաստուն եւ ազնիվ Վալկիրիան է, նրա էներգիան սարեր է շարժում, նրա ներշնչանքն է եւ միասին նրանք անզուգական ուժ են, տղամարդուն էլ այս տարբերակ ունի եւ ես իմ ամուսնու համար նույնպես ձեռք եմ բերել, շատ գոհ եմ, որտեւ բույրը իսկապես խիզախ մարդկանց համար է նախատեսված, այսպես բացատրեմ, նայեք, իր նուրբ այսպիսի դիզայնը, այս շքեղությունը եւ անզուգականությունը, որ զգում ես դու, արդեն բավական է։ Ահա։ Ուրեմն ուղղությունը սառը ծաղկային ցիտրուսային բույր, պատկերացրեք ինչքան ուժեղ է այն։ Բյուրեղյա շողացող բույրը մարմնավորում է սկանդինավյան ռազմիկ, ուրեմն օրիորդի կերպարը, բացվելով մորու եւ տարակուա նարնջի զով նոտաներով, բույրի սրտում անառիկ էդելվեյն է, որպես հավատարմության եւ քաջության խորհրդանիշ, նուրբ հակինթը որպես սիրտ եւ նվիրվածության արտացոլում, վարդի զունապատ թերթիկներ որպես հյուսիսի թագուհու սկանդինավյան սառը գեղեցկությունը։ Պատկերացրեք ինչի մասին է սա խոսում։ Ուրեմն բուրգը, վերին նոտաները՝ կիտրոն, բերգամոտ, տարոկո նարինջ, միջին նոտաներն են էդեյվեր, հակինթ, վարդի ձյունապատ թերթիկներ, ազնվամորու կանաչ խնձոր, շլեյֆը, մուշկ, մայրի։ Բացահայտեք շքեղությունը եւ նրբության աշխարհը թավշյա փաթեթավորմամբ այս օծանելիքները, յուրաքանչյուր սրվակ արվեստի գործ է, որը օծանելիքի օգտագործմանը հենց տալիս է իսկական ծեսի արարողություն։ Ինչին շատ է դուր գալիս, շոշափելիս բնականաբար հաճելի զգացողություններ ես ունենում, երբ որ ինքներդ ձեռք բերեք, լինքը նկարագրության բաժնում թողնելու, օգտագործեք եւ այդպիսի խիզախ այդ բուրի, երբ որ զգաք, համարձակությունը էլ ավելի ձեռք շատանա, կարծում եմ, եւ ձեր նոտան կթողնեք այն մարդկանց ետևից, որոնք որ անհրաժեշտ են այդ բույրը զգալու համար։ Ահա։ Լինքը նկարագրության բաժնում ենք գտնելու, իսկ ես վայելեմ իմ անզուգական օծանելիքը, շատ եմ հավանել այս բույրը, իր դիզայնը, չգիտեմ ինչքանով կերևա, ոնց կլինի, բայց այնքան նուրբ է, այնքան հաճելի է, որ ուզում ես պարզապես իրեն շոշափես եւ վայելես այս հիասքանչ անզուգական եւ խիզախ բույրը, որը որ ես ընտրել եմ հենց ինձ համար, քանի որ այն ինձ բավականին շատ համապատասխանում է։ Իմ սրտի բույրը կարելի է ասել, բույրերից մեկն է այն։ Ահա, չմոռանաք բաժանորդագրվել իմ ալիքին եւ տարածել վիդեոն, որպեսզի հետագայում ձեզ համար գտնեք էլ ավելի հետաքրքիր վիդեոներ եւ օգտվեք ինքներդ, ձեռք բերեք ապրանքատեսականուց եւ հավանեք վիդեոները։ Առայժմ։